մասնակցի համար շատ կարևոր է, թե ով է իրեն դատում, ում ձեռքից է ինքը այդ մրցանակները ստանում, որովհետև դա շատ արժեքավոր է։ Խաղարկային ժյուրիում այնպես է ստացվել, որ 4 ռեժիսոր են ընդգրկված և գլխավորելու է բրիտանացի ռեժիսոր Հյու Հատսոնը, որի մի ֆիլմը 4 անվանակարգերում Օսկարի արժանացել, իսկ մնացած ֆիլմերը և Օսկարի նոմինանտ են եղել, և կանգնում են մրցանակներ ստացել, և բազմաթիվ այլ հեղինակավոր մրցաշարերում և փառատոներում։ Նրան կընկերակցեն այս տարվա Բեռլինի հաղթող ռեժիսոր հունգարուհի Իլդիկո Էյնևին, ռուս հիանալի ռեժիսոր Ալեքսեյ Ֆեդորչենկոն, որի մի ֆիլմը ժամանակին մենք այստեղ ցույց ենք տվել, իմ կարծիքով ամենաինքնատիպ ռեժիսորներից մեկն է ռուսական կինոյի, մեր մրցանակակիրներից նախ անցյալ տարվա գլխավոր մրցանակակիրը Սիրո Գերան, որը 37 մրցանակ է բացի Ոսկե Ծիրանից ստացել իր ֆիլմերի համար, նույնպես շատ հարգված և հեղինակավոր։